Ղափան, հեսա ես ձեր հետևից գալիս եմ։ Երկու օր իմ հարազատներին սպասեցին Ղափան, եկա տեսա, չաստի հայեր կայնացա։ Ասի ինչի՞ ես գնացել դու, ասելիս որ ես Ղափան եմ գնալու։ Ասում են ինձի հրաման չեն տվել։ Մեկը մեկի վրա է գցում, մեկը մյուսի վրա է գցում։ Հիմա էլ ասում են վրիպում է եղել ուղևոր է շփոթ վերա ճանապարհը։ Խիստ տվե, տվել ես ուղևորի ձեռը, մի հոգի չի, 10 հոգի չի։ 40 երեխու դու տվել ես ուղևորի ձեռը, դու այսօր ուզում ես ջրից 4 դուրս գաս, չես կարա դուրս գա, ես կոչ եմ անում, բռնեք նրան, դատեք նրան, կամ տվեք մեր ձեռքը, մենք դատենք նրան, չէ որ մենք երեխեք ենք տվել, ու մենք հավիճուն չենք տվել, որ իմանան պատերազմը գնաց է, պատերազմի մասնակց է, մի բան ինչի եղել, կհաշտվեմ ես այդ մտքի հետ, չէ որ դիտավորյան լծի ավտոբուս հանձնելա Թուրքին, Բայց ինչով ես հանգստանամ, որ այսօր երկու ամիս է, որ դուռը խփում ենք, մի պատասխան մեզի չեն տալիս։ Դրան հասկանու նկատեք։ Կիմա Ավետիսյան։ Այսինքն նրանք գնացել են որոնողական աշխատանքների։ Նրանք, հա, որոնողական 3 ժամանոց աշխատանքի պետքա գնային։ Նորից, հա, Ղափան, Մեղրի տարերին որոնողական, որ մի օր դիակ են հավաքի, մի անգամ ասենք մինապատեր են։ Իրանց չպտի տանեին պատերազմը, իրանք քիմիկներ են, իրանք աշխատել են այդ ոլորտում, նման աշխատանքներ, բայց որ ես վերջի անգամ իրանք լցել են ավտոբուսն ու հանձներին Թուրքին, մինչև առեսօր ոչ մեկին հետաքրքիր չի, հետ էս եկե, վերցնիլ Ղափանում հազար հատ աշխատող, ասենք սալդատներ կային, վերցնեին մեր 200 հոգու, այդ հա իր քո տղերքի հետևից, տես նա իր քո տղերքը, որը որտեղ զոհվա, որ ընտարան գերի, քեզի մինչև առ այսօր հետաքրքիր չի եղի, հա այդ երեխեքի ճակատագիրը 2 ամիս արդեն։